Կա ինչ անի։ Ինչ է կարծում, այն պատճառով, որ այստեղ քաղաքացիներ են հավաքված, դա է պատճառով, որ փոխել էր։ Նայեք, խնդրում եմ, այդ հարցերը ինձ մի տվեք, գնացեք, այն մարդուն տվեք, որ հասցեատերն այս հարցերը, ես ինչ ասեմ։ Դե ձեր հորդորով են, չէ, այստեղ քաղաքացիները հավաքված։ Հա, բայց իմ հորդորը չի լսել ուղղակի։ Չեքեն։ Ինչ ասեմ։ Անկեղծ եմ ասում, բան չկա։ Էխի, թողեք մարդկանց էր, փայլակ ջան, ինչ։ Ձայնս է կտրվել, չեմ կարողանում խոսել։ Հավաք ունենք ուղերձ։ Ինչքան որ հնարավոր է։ Որից հետո ապրում Երևան։ Հետո պիտի գնանք Երևան։ Գիշեր այստեղ հանգիստ է անցել որևէ։ Հա, շատ հանգիստ չէ։ Տղաները ժողովուրդը դուրսն էին մինչև ժամը 5-ը միասին ենք առավոտվա տարբեր տեղեր էինք։ Այստեղ էին, վերևն էին։ Այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանի այստեղ գալը պաշտոնը 6 տարվա առաջին անգամ չի մեկ պայմանավորվել ծե նաև վարած քաղաքականության հետևակայով պատճառով նկատվում են որը հարաբերությունները հաստատում տարբեր։ Փայլակ ջան, ես հասցեատերը չեմ այդ հարցին։ Ինչ գնահատակ անդամ ճիշտ կլինի։ Երկու պատճառ, մեկը որ հասկացել է, որ սա իր տեղը չի, երկրորդն միգուցե դրսից են ասել, որ չես գնալու, մինչև հիմա ինչ-որ տեղի է ունեցել տարբեր հարցերի շուրջ, դրսից թելադրանք չի եղել, ենթադրում ենք, որ եղել, չէ, նույն ցեղասպանության հիշատակի տեքստը, նույն տրամաբանության մեջ է երևին, բայց ինչ էլ, որ ես ասեմ, ամբողջական ճշմարտություն չի, որովհետև ես չեմ, որ ասեմ այս պատճառով։ Այսօր էլ խոսել է ուղեց եղել և ասել է, որ պետք է խաղաղություն հաստատվի։ Որ խաղաղությունը։ Այն ինչ որ իրենք են խնդրում։ Այո, իրենց ցանկացած խաղաղությունը դա խաղաղություն չի, դա մուրացկանությունը մեկ, որևէ խաղաղություն ավելին չի, կան ազգի պատիվը և հաղթանակները, առանց հաղթանակների խաղաղություն չկա։